օրը ձեզ, հարգելի հայրենակիցներ, ես հենց նոր դուրս եկա կենտրոն, Երևան կենտրոն գրակատարողական հիմնարկից, այցելել էի պարոն Վարդան Ղուկասյանին, այս շենքում է գտնվում այդ կենտրոն գրակատարողական հիմնարկը։ Ուրեմն պարոն Ղուկասյանին հիվանդանոցից տեղափոխեցին նորից կենտրոն գրակատարողական հիմնարկ, բայց հիվանդանոցը այնպիսի ախտորոշում էր տվել պարոն Ղուկասյանի հիվանդություններին, որոնք անհամատեղելի են կալանքի հետ, եւ նրան տեղափոխել այս գրակատարողական հիմնարկ ուղղակի կարելի է բնութագրել որպես հանցագործություն, որը միտված է մարդուն հասցնել մահվան։ Հիմա այս պահի դրությամբ պարզվում է, որ այս գրակատարողական հիմնարկում գոյություն չունի բժիշկ, ինչ որ բուժքույր կար, բայց որին ես հնարավորություն չունեցա հանդիպեի։ Պարզվեց, պարոն Ղուկասյանը շարունակում է գանգատվել առողջական խնդիրներից, սրտի եւ կրծքավանդակի շրջանում ցավեր եւ բարձր շաքար, այդ շաքարի մակարդակը արյան մեջ, եւ նրան ախտորոշել են շաքարային դիաբետ երկրորդ տիպ, ծանր ընթացքով, նեյրոպաթիա, լիմֆոստազ եւ այլն ինչ որ նաեւ հետևանքներով, եւ նաեւ սրտի իշեմիկ հիվանդություն, սրտի անոթների փակում, մի անոթը փակված է 90% եւ երեք անոթներ փակված են 65%, եւ աորտայի լայնացում։ Այսպիսի, էլ չեմ ասում մնացած հիվանդությունների մասին, ես ախտորոշումից ցիտեցի մի քանիսը, այսինքն այս ծանր հիվանդություններով որը նաև տարել է ի դեպ ինֆարկտ, դա էլ պարզեցին այս շուրջ 10 օր հիվանդանոցային հետազոտությունները։ Հիմա այս մարդուն պահում են նորից 15 քառակուսի մետր խցում առանց բժշկական օգնության։ Ես այս մասին հայտնեցի նաև նոր հաղորդում հանցագործության մասին, ահազանգ շտապ օգնությանը, որպեսզի շտապ օգնությունը ժամանի, քանի որ այդ բուժքույրեր, ովեր, ինչեր, այդպես էլ ինձ չհաջողվեց տեսնել։ Իսկ այս գրակատարողական հիմնարկներում պատասխանատուն բժշկական մասով Կամո Մանուկյանի պոակն է, եւ այս Կամո Մանուկյանի պոակը փաստացի ունենալով լուրջ հիվանդ կալանավոր, այդ լուրջ հիվանդ կալանավորին չի հատկացնում բուժօգնություն։ Դուք պատկերացնում եք, այսպիսի ծանր ախտորոշումներով հիվանդի վերաբերյալ բուժօգնությունը բացակայում է, դեռ ավելին, երեկ ինչ որ մի տեղեկանք են սրանք կազմել։ Այդ տեղեկանքի մեջ էլ նշել են, որ պարոն Ղուկասյանը լիարժեք առողջ է։ Ուրեմն մենք ունենք տարբեր բժիշկների կողմից հաստատված ախտորոշում ծանր հիվանդությունների մասին, որոնք անհամատեղելի են կալանքի հետ, բայց այստեղի բժիշկը ինքը գտնում է, որ պարոն Ղուկասյանը առողջ է, այդպիսի տեղեկանքներ է ինչ որ կազմում, իսկ այսօր էլ այդ բժիշկը, ես չգիտեմ դա ինչ մասնագետ է, այդ բժիշկը այսօր աշխատանքի ընդհանրապես չի եկել, իսկ բուժքույր կա, ինչ որ բուժքույրն է զբաղված էր եւ ընդհանրապես չցանկացավ ինձ հետ խոսել իմ պաշտպանյալի հիվանդությունների եւ համապատասխան անհրաժեշտ բուժօգնության մասին։ Այս պահի դրությամբ այսքանը ես ուզեցա ձեզ տեղեկացնել, հաղորդումը ներկայացրել եմ, նաև դիմել եմ շտապ օգնությանը, հիմա սպասենք տենանք շտապ օգնությունը ինչ է անելու, գալու է, տեղափոխելու է պարոն Ղուկասյանին հիվանդանոց, թե ոչ։ Այսքանը։